Այգին 10 տարի առաջ եմ հիմնել։ Հիմնականում ծիրանն է, դեղսենին է, խնձորենին է, նշենի ունեմ, բայց գերակշռողը իհարկե ծիրանն է, մոտավորապես 100 ծառ է։ Առայժմս այն արդյունքը չի, քանի որ ցրտահարությունը մշտապես լինում է։ Այս տարի էլ ցրտահարություն եղավ, հատկապես դեղձերը ցրտահարվեցին։ Անցած տարի մինչև 500 կիլոգրամ դեղձ եմ ստացել, այս տարի սկի 50 կիլոգրամ հազիվ լինի, որտեվ ցրտահարվեց։ Ծիրանը ոչինչ, 2 տոննա ստացանք։ Տղաս իրացրեց։ Շատ դժվարությամբ իհարկե, շատ դժվարությամբ։ Իրանք իրանց ուզածն են ուզում, իսկ այն մնացածը գյուղացին դառնում է խնդիրի առաջ։ Նա էլ է վերջապես իր քրտինքը, չէ, իր արտադրանքը, իր արդյունքը, նա էլ ծախս պահանջ է, չէ։ Ես լրաբերով էլ լսել եմ, ինչքան մարդիկ կան, որ գյուղացիների միրգը, ծիրանը հատկապես փչացել է։ Իսկ դրա համար էլ համապատասխան ցեխեր պիտի լինի, որոնք կոնսերվաներ վերցնեն, պահածուներ սարքեն եւ այլ։ Ոնց էր անում սովետական պետությունը, բոլոր իրանք տանում էին։ Կապ չուներ, ինչ ասես, ինչ պտուղ ասես ունեինք։ Դրա իրացումը հասարակ բան էր։ Իրանք գալիս կամ մեր մեքենաներով բարձում ուղարկում էին գործարաններ, վերամշակման գործարաններ կան։ Լավն էին տանում, վատն էին տանում, որից սպիրտ էին ստանում, որից ջեմեր էին ստանում տարբեր տեսակի, այդ իրանց խնդիրն էր։ Եվ մեզ մոտ այն ժամանակ մեր սովխոզն ուներ այգի, մոտ 25 հեկտար այգի ունեինք։ Եվ այդ այգու ամբողջ միրգը տեղափոխում էինք, մթերող կազմակերպություններ կար, այդ գործարաններ, վերամշակվող գործարաններ աշխատում էին։ Տալիս էինք իրանց, որ մնացած մասն որը որ պետք էր ժողովրդին էինք վերավաճառում, ժողովուրդն էր վերցնում։ Դավայ, դավայ, պոկի, ապրես, մի հատ էլ պոկի, ապրես։ Գյուղը ապրելը հետաքրքիր է, բնության պայմաններում, այսպիսի այդ գեղեցիկ երկրում, լեռներում, ապրում ես, բայց դժվարությամբ, չարչարում ես, ստեղծում ես, բարդություններ կան, մի հեկտարի վրա ավելի շատ ծախս ես կատարում, քան թե դրա եկամուտն ես ստանում։ Լեռնային գյուղ է, Վայքի շրջանի ամենամեծ գյուղն է, 1828-29 թվականներին են տեղափոխվել, հիմնել են այս գյուղը։ Այսօր բնակչությունը նույնն է, բայց ծնունդը քիչ է։ Ամենակարևորը, երեխեք չեն ուզում ունենալ։ Իսկ դա մեր հայրենիքի համար շատ վատ բան է։ Որպեսզի դու երկիր պահես, պետք է շատ երեխաներ ունենաս, ժողովրդով պետք է հզորանանք։ Ոնց որ ասում են, զենք վերցնող է պետք, միայն զենքով չի, զենք պետք է վերցնենք։ Պահենք, պահպանենք մեր երկիրը, մեր այս երկիրը, քանի որ մենք շրջապատված ենք, գիտեք, ինչով ենք շրջապատված, մուսուլմանական երկու պետություններ, որոնք ցանկանում են, որպեսզի Հայաստանը չլինի։ Դրա համար էլ մենք պիտի ուժեղանանք, բայց չեն ամուսնանում ջահելները, ամուսնանում են մեկ-երկու երեխայով է բավարարում, իսկ ոնց կլինի։ Օրինակ մենք, իմ ծնողներն ունեցել են 13 երեխա։ Հիմա իմ մի տղան ունի 8 երեխա, այդ մի տղաս ունի 3 երեխա։ Բա պետք է ժողովուրդը դրանով է առաջ գնում։ Սերունդը պիտի փոխվի, պետք է շատանա։ Այսօր մեկ քառակուսի կիլոմետրի վրա մենք շատ պիտի ունենանք ժողովուրդ, որպեսզի կարողանանք բանակ ունենալ նորմալ։ Բանակ, հա, բանակ ունենք, բայց այդպես չի միայն, քանակով էլի կարևոր, քանակն էլ է որակ բերում։ Իսկ մենք ենք, հա, ասում ենք, հա, դե գիտես ինչ կա, մեր բանակը, չէ, այդպես չի։ Մեր հարևանները շատ բանակ ունեն։ 100 միլիոն երկու կողմը, եւ Ադրբեջանը, եւ Թուրքիան այսօր 100 միլիոն բնակչության արդեն սահմանն են հատում։ Պատկերացնում եք ինչ է նշանակում։ Իսկ մենք ընդամենը 3 միլիոն էլ չկանք։ Քանի որ անկախ պետություն ենք, պիտի դրա մասին էլ մտածենք։ Պիտի ստեղծենք բոլոր պայմանները, որ երիտասարդները ժամանակին ամուսնանան եւ ցանկանան երեխա ունենան։ Իսկ երեխա ունենալու համար եւ իրանք, եւ պետությունը մեծ աշխատանքներ ունեն կատարելու։ Շատերն ասում են, դե գիտես, երկու հատ երեխայից երեքը չեմ կարում պահել եւ իրոք իրավացություն էլ կա այնտեղ, դժվարություն էլ կա։ Իսկ այդ դժվարության հետ պետք է նաեւ պետությունը մտածի, ինչպես անի, որ երիտասարդները ժամանակին պսակվեն, ամուսնանան, ընտանիք կառուցեն, ունենան այդպես ասած հայկական իրոք մեծ գերդաստան ունեցող տնտեսություն։ պետք է ունենանք լավ, խոշորացած, լավ տնտեսություններ, երեխաներով շատ։ Տունը պիտի մտնես, երեխաները աջ ու ձախ վազ տան, էսան կապ չունի, պիտի շատ երեխա ունենանք, որպեսզի շատ զինվոր լինի, որպեսզի շատ հրացան վերցնենք ու գնանք երկիրի սահմանները պահպանենք։ Հողն է մեզ կապում այստեղ, մեր հայրենիքն է, մեր հողն է, մեր պապերի հողն է, մենք պարտավոր ենք պահենք, պահպանենք, հա, տանք մեր երեխեքին, մեր սերունդները մեզից վերցնելով հետագայում կտան իրա սերունդին։ Դա բնական երևույթ է, դա մենակ մեր ազգին չի, բոլոր ազգերին էլ այդպես են։ Այսօր այգի եմ գցել, սա կարողանում եմ մի կերպ մշակել, բայց այն մնացած հողերը չեմ կարողանում մշակել։ Շատ ունեք հողեր։ Դե ունեմ մի 2 հեկտար էլ բանը, ուրիշ տեղեր ունեմ, վարելահող է եւ այլ։ Ես հիմնել եմ, վաղը մյուս օր իմ սերունդները կշարունակեն, կվերցնեն, կմշակեն եւ այլ եւ այլ։ Բայց դե մենակ այգի ունենալով, այգի մշակելով չի, բայ մնացած հողերը։ Բա հացահատիկի հարցը, ռազմավարական մեծ նշանակություն ունեցող պրոբլեմն է սա։ Գյուղացին այսօր դարձել է ոչ թե արտադրող, գնող։ Ինչ է նշանակում գյուղացին խանութից բանջարեղեն գնի, հացահատիկ գնի եւ այլ եւ այլ։ Հասկացանք 100%-ով չի կարող ապահովի, գոնե 50-60%-ով կարող է ապահովի իր հողով ջրով։ Իսկ դրան հակառակ է այսօր։ 10%-ն է ապահովում, մնացածը բոլորը շուկայից կախված են։ Գյուղացին էլ է գնում շուկայից, սպառող է դառել, սպառող։ Քաղաքացին պետք է սպառող դառնա, գյուղացին արտադրող։ Այսօր գյուղացին էլ է մեծամասնությունը սպառող դարձել։ Այդ դրա համար էլ էսպես կլինի։ Այն ժամանակվա սովետական պետությունը գյուղատնտեսության վերաբերյալ գիշեր ցերեկ մտածում էր։ Թեկուզ մեծ վնասներ կրելով ամեն ինչ անում էր, որպեսզի հողը մշակվի, ցանվի, բերքը ստացվի։ Գալիս է մի պահ մարդուն ֆինանս չունի, որպեսզի գնա տվյալ դեպքում վառելիք առնի, սերմացու գնի, բերի ու դաշտը ցանի։ Սերմացուն էլ շատ դեպքում տալիս են այն ժամանակ, արդեն բան բանից անցել է, որտեվ բնությունը չի նայում է, պահը պիտի ճարես, տոշը ժամանակին պիտի ցանես, որպեսզի բերք ստանաս, քանի որ մեզ մոտ ընդամենը տարեկան 300 միլիմետրից մի քիչ ավել խոնավություն ունենք անձրևը։ Գարնանն է հիմնականում խոնավությունը։ Եթե մենք ուշ ենք ցանում, այդ դեպքում անձրևները անցնում են, ցանում ես էլ անձրև չկա, հացահատիկը բերք չի տալիս։ Հետո բացի նա գյուղատնտեսությունը այդպես է, հա, մեզ մոտ կա տարբեր գոտիներ, ուղղաձիգ գոտիներ եւ այլ ուղղաձիգ եւ այլ։ Տեղ կա, որ մարտ ամսին արդեն կարելի է վարել ցանել, սերմացու չկա, դեռևս չեն բերել, այ քեզ բան։ Մինչև բերում են, այնտեղ էլ չի կարելի, արդեն այնտեղ չորացել, այլ վարես, անձրևների ուշացար էլ անձրև չի տեղալու։ Եվ այդպես էլ ցանում ես, լավ բերք չես ստանում։ Ժամանակին, ամեն ինչ պիտի ժամանակին կատարվի։ Բոլոր երկրների համար առաջի հերթին արտադրությունն է, տնտեսությունն է։ Տնտեսությունն է որոշում տվյալ պետության ճակատագիրը։ Մենք չենք կարող չաշխատենք եւ ասենք հզոր ենք։ Այդպիսի բան գոյություն չունի։ Իսկ մեզ մոտ Հայաստանում առաջինը հենց Սովետական Միության ժամանակ արդյունաբերությունը մեզ մոտ շատ հզոր էր։ Շատ հանրապետությունների Սովետական Միությունից առաջ էինք մեր Հայաստանը։ Դուք գիտեք, Երևանում ինչքան գործարաններ գոյություն ունեին, գիշեր ցերեկ աշխատում էին։ Մեր գործարանն այն ժամանակ ստեղի Հայ էլեկտրոմասնաճյուղը 3 սմեն էր աշխատում։ 3 սմեն անդադ աշխատում։ Իսկ հիմա այո, այո, իսկ հիմա չկա։ Իսկ այսօր մնացել է հիմնականը գյուղատնտեսությունը, մեծ արտադրությունը այսօր գյուղատնտեսությունն է, պետք է շատ ուժեղ զարգացվի գյուղատնտեսությունը։ Բոլոր ճյուղերով, բոլոր ճյուղերով։ Չեմ ասում, որ կարող է պատահի մենք հացահատիկով 100%-ով մեզ ապահովենք, չէ։ Այդպես էլ եղել է, մենք չենք կարող 100% ապահովենք, բայց գոնե 50-60% մենք կարող ենք ապահովել։ Այնպես որ առաջ հերթին մենք պետք է զարգացնենք գյուղատնտեսություն, արդյունաբերություն, ունենանք մեծ տնտեսություն եւ մարդիկ աշխատատեղեր կունենան շատ, եւ մենք կունենանք այդպես ասած եկամուտ, եւ այդ եկամուտից պետությանը բաժին կանենք որպես եկամտահարկ, պետությունը կհզորանա, զանազան գործեր, զանազան աշխատանքներ կանի ի նպաստ մեր ժողովրդին, մեր հայրենիքին։ Առանց տնտեսության մենք առևտրով, մեր երկիրը առևտրականությունն է։ Առևտրով մենք ամեն ինչը նստած է, մենք այսքան խնձոր ուղարկեցինք, այսքան ծիրան ուղարկեցինք, անցած տարի այսքան, այսքան, այսքան եւ այլ, դրանով մենք մեր ներքին արդյունքն ենք հաշվում։ Չէ, այդ առևտրով չի կարելի միայն։ Անհրաժեշտ է տնտեսություն ունենալ, այն էլ հզոր տնտեսություն, որ կարողանանք մեր երկիրը պահենք ու պահպանենք։ Նման դեպքում արդեն ժողովրդագրությունն էլ կամաց-կամաց առաջ կգա։ Բանակը հզորացնելը էլի տնտեսությունից կախված բան է։ Ո՞վ է մեր բանակը։ Մեր երեխեքն են գնացել։ Եթե դու տնտեսություն չունես, հզոր չես, քու տունը, ընտանիքդ նորմալ չի ապրում, դու ոնց կարող ես լավ ընտանիք ունենալ, բազմանդամ զավակներ ունենաս, որ շատ բանակ ունենաս։ Դժվար է, չէ՞։ Բանակն էլ է տնտեսությունից կախված։ Էդ էլ է տնտեսության շնորհքով մեծանալու։ Եթե մենք ունենանք լավ տնտեսություն, ունենանք լավ ժողովրդագրություն, մեր երկիրը այսօր 3 միլիոնից դարձնենք 5 միլիոն, դու պատկերացնում ես մեր բանակն ինչքան կլի։ Այն ժամանակ մենք խոսում ենք այդ ցեղասպանությունից, որ խոսում ենք, հələ թող Արևմտյան Հայաստանում լիներ 10 միլիոն հայեր, ղալաթ կաներ Թուրքիան, չէր կարա ցեղասպանություն գործեր։ 2 միլիոն բնակիչ ա եղել Արևմտյան Հայաստանում։ Երկու քանի, իսկ 10 միլիոն այդ խաղ են անում։ Այդ խաղաղության մեջ շատ դժվարություններ կա, իհարկե դրանց պահանջները մեր հայրենիքի նկատմամբ շատ է, մյուս դրանց, այդպես ասած, ցանկությունները բավականի բարդ է, բայց որ ճանապարհները բացվի, մենք պետք է այդ ճանապարհի տերի տիրականը լինենք, դա մեր հողն է։ Մենք ինքներս պետք է մեր ճանապարհը հսկենք, մենք ինքներս պիտի մեր ճանապարհի տերը դառնանք։ Թուրքիան միշտ էլ դրանց հետևում կայունած է, հենց այդ պանթուրքիզմը Իսրայելը կայնավ հետևը, Պակիստանը կանգնեց եւ այլ դրանք ուժեղացրին այս երկրին, մենք կարողացանք մեզ հաղթել։ Իհարկե մենք էլ մեր բաներն ունեինք, բացական կողմերն ունեինք, մենք էլ միշտ ասենք մենք հաղթող ենք, մենք կհաղթենք եւ այլ, մեր բանակը ուժեղ է եւ այլ եւ այլ, բայց այդպես չի։ Այդպես չէր։ Պարզվեց, որ մենք իրոք անպատրաստված էինք, դրանք էլ մի քիչ որ հաղթեցին, արդեն մի քիչ բարձր դիրքով են խոսում։ Պես է էլի, դա բնական է, կլինի, բայց մենք պետք է, մենք էլ մեր բռունցքը ցույց տանք։ Ասում է Երևանը, ինչ որ Երևան։ Է, լսի, Բաքուն էլ մերն էր, մենք ենք սարքել էլի։ Սա ամբողջ նավթագործերն ովքեր են եղել։ Դուք որ չկայիք հələ, խլուրդային կյանք էին վարում միջինասիական երկրներում։ Է ոնց եղավ որ հիմա Բաքուն էլ այն ժամանակ ամբողջ Գյանջան, սաղ ամբողջ Խալնարից բռնած ամբողջ Հարթավայրային և Լեռնային Ղարաբաղ հայեր էին ապրում էլի։ Է, մինչև Լենքորան հայեր են ապրել։ Եղել է։ Հա, եկել են, ցեղախմբեր են, եկան տեղավորվան եւ այլ եւ այլ։ Երևանը որ կառուցել էին, իրանք ստեղ չէին, իրանք մոնղոլ թաթարները որտեղ էին։ Մենենց որ մենք պիտի դրանց հասկացնենք, այ ընկեր, եւ որ դուք մոնղոլ թաթարների ժամանակ խլուրդայի կյանք էիք վարում, ստեղ Հայաստանը քաղաքակիրթ երկիր էր։ Հայերը որպես ոսկոր, դրանց կոկորդի ոսկոր, միշտ էլ խոչընդոտ են եղել եւ դրանք ցանկացել են, որպեսզի Հայաստանը վերացնեն։ Դե իհարկե հայ ժողովուրդը կռվել է, կարողացավ դիմադրել եւ մինչեւ այսօր էլ ապրում է եւ պիտի շարունակի ապրի։ Դրանց նպատակը, ցանկությունը միշտ էլ այդպես է, որ կարողանան կապ հաստատեն միջին ասիական թուրանական պետություն, պիտի գնա հասնի Ղազախստանով, բանով, ամբողջ, այդպես էլի։ Դա նաեւ ռուսին ձեռ չի տալիս։ Ռուս էլ չուզում։ Եթե ռուսը ցանկանա այդ պանթուրքիզմը, այսինքն ռուս էլ պիտի նեղվի, չէ՞։ Որտեւ ամբողջ Միջին Ասիան, Ղազախստան սա մուսուլմաններ են։ Այնպես որ դրանց էլ ձեռ չի տալիս։ Մեզ ընդհանրապես ձեռ չի տալիս։ Դրանք այդ բոլորը անում են կամաց-կամաց։ Իսկ դրա համար, որպեսզի դրանք չկարողանան եւ մանչանը, մենք պիտի հզոր լինենք, որ կարողանանք մեր ճանապարհի վրա ինչ որտեղ մատ թափ տանք դրանց վրա։ Միայն հզորությունից է կախված։ Խեղճ որ լիներ, թույլ եղար, բնականաբար իրանք ամեն ինչ էլ կանեն։ Իհարկե, դրա վախը կա, դրա բարդությունը, դժվարությունը կա ինչ որտեղ։ Մենք էլ ենք վախենում, բոլորս էլ ենք վախենում։ Մի խումբն ասում է, գիտես, ոչ մի բան չի լինի, մի խումբն ասում է, գիտես, կլինի։ Եվ դրա մտավախությունը կա, ոչ միայն գյուղացիների մոտ, այլ բոլոր մեր հայ ազգի մոտ կա։ Հա, այնպես որ մենք պետք է զգույշ լինենք դրանց։ Մենք պիտի ուժեղ լինենք, որ իրանք իմանան ուժեղի հետ են գործ ունենում։ Եթե իմանան թույլ է, թուրքը այդպիսի մի բնավորություն ունի։ Ես որ աշխատել եմ Կարմաշեն գյուղում եւ թուրքերին եւ միասին ադրբեջանց, գալիս է մի բան էր ուզում, եթե մի քիչ թույլ էր ասում բան, հաջորդ օրն էր գալիս։ Հաջորդ օրը որ գայ, արդեն ասում է չէ, հնարավոր չի, չէ, վերջ։ Ու գնում էր, էլ չէր գալիս։ Դրանց մոտ այդ բնավորություն ունեն, էլի։ խեղճ ես, միշտ էլ ցանկանում են իրանց այդպես ասած ծրագիր իրականացնել։ Դրա համար էլ մենք պետք է հզոր լինենք։ Պետությունը մենակ այսօր այն չի, որ այսօր իշխանություններն են։ Հասկացանք։ Մենք ենք ընտրել, դա մեր իշխանություններն են։ Բայց այսօր մեզ մոտ տեղի ունենում շատ մի, ոնց ասեմ, ասենք ընդդիմություն եւ բան իշխանություն։ Ընդդիմություն պիտի լինի։ Ընդդիմությունն լա իշխանություն այսօր։ Դրանք էլ են ձեն վերցե մեզնից։ Միասին պետք է այդ ամեն ինչը անեն, ոչ թե իրար հետ կռվեն։ Ծրագիր իրանք մի ծրագիր չեն ներկայացնում։ Միայն քննադատելով, վիճելով, ասելով, ոչ մի բան չանելով, թողնելով մի իշխանության վրա, այդպես հեշտ չի։ Իշխանությունը կձգտի իրանը կասի, դրանք էլ իրան, այսպես քաշշուկ, եւ այդ կռվի մեջ ոչ մեկն էլ չի օգտվում։ Իհարկե իշխանությունը պիտի շատ քայլեր անի։ Այն քայլերը, որ այսօր անում է, դեռևս այն չի։ Դեռևս տեղում մենք չենք ստանում այդ ինֆորմացիա։ Գալիս է, բայց ալիքը այնքան թույլ է, որ մինչև հասնում աստեղ համարյա ոչինչ չենք։ Այդ ձևի է։ Այնպես որ մեր երկիրը պետք է եւ ընդդիմությունը, եւ իշխանությունը միացյալ կերպով մեր հայրենիքի մասին, մեր ժողովրդի մասին մտածեն։ Մեր հայրենիքը պիտի հզորացնեն։